դրանք, այս թալանչիները, ամեկը մի գրասենյակ, ամեկը մի աթոռին զբաղված են, լապամաները թողեք հենակ մեր երեխերքով զբաղվեք, 40 երեխու տարակ կորցրեցիք, մեկը չի, 10-ը չի, 20-ը չի, ոչ մեկին հեսար հետաքրքիր չի մեր երեխերքի ճակատագիրը, հելի պատասխան դուր, հելի ասա ինչ արեցին մեր երեխերքին, չէ որ նրանք քորպա փոքր երեխեք ունեն, ով ապահելու է երեխերքին, հելեք պատասխան տվեք, իրենք տարի արդեն, որ դուրը գնում եք արդեն զզվում են մեզնից, չեն ուզում որ մեր հերեսը տենան, չէ որ երեխա այս տարի լռեք, լռեք, լավ կլինի, հեսոր կլինի, հեքուս կլինի, արդեն երրորդ տարինը ինչքան կարանք լռենք, մենք առողջություն ունենք լռենք, իսկ հասարակությունը ավել պակաս խոսում է, ով որ մեզ մեղադրում է, թող այս ճանապարհ ինքն էլ անցնի, այդքան բան կարամ ասել, ոչ մի պատասխան չեն տալ, 3 օր առաջ էլ ացի եմ եղել, ամբողջ օրը նստել եմ արևի տակ, բորջուրների վրա, մեկին ուղարկում են, ասում են, ծնողին ասա, որ մենք զբաղվում ենք, ես էլ ասի հենց հիմա լրագրող կբերեմ, ձեր բոլորին կխայտառակեմ, դուր լուսամուտքը ջարդեմ, հելեք ինձ պատասխան տվեք, ոչ մի պատասխան չեն, անում ենք, զբաղվում ենք, ինչ եք արե, ինչ եք արե, դուք բարձր աշխատավանձներ եք ստանում, ինչ եք արե, ամեքիդ տակը մի նենց հսկայական ավտոներ, մի շարասուներ հետևներիցը, դուք ապրում եք մեր հայ հողի մեջ, բայց վախենում եք շարասունում, բա մեր երեխեքին ինչի տարակ տվեցի թշնամուն, ինչի համար տարակ 40 երեխին հանձնիք թշնամուն, մինչ օրս հանձնողները պատասխան չունեն տալու, չի դատվում, մենակ ծնողներն են տարապում, մենք մեր երեխեքի վիդյոներ ունենք, փաստեր ունենք, դուք այսօր այդ փաստերով չեք կարում մեզ մի պատասխան տալ, որ փաստ չների շտյանեիք, չեն ուզում, չեն կարում, չեն ուզում ես մարդիկ, գլուխներն ուտեն չեն կարում պատասխան, դարան այդքան երեխեքի, ծիրության արին, կորցրին, մենք մեռանք ասելով SMS-ներ ենք ստանում, բոյից հետո ողջ տղեր կան, անտառում, գնացեք երեխեքին բերեք, մենք հետ էլ ենք զովեք, հնչի քո կյանքը ումից է թանկ, քո մերը որ մեկի մորից է լավը, որ մենք 3 տարի այս ցավի մեջ տարապում ենք, այս նավի մեջ մենք խորտակվում ենք, Մակարյան ասում է վրիպում աղի, դու գեներալ մարդ, ես կարամ վրիպում տա, ամենի կարա, ինի կարա, դու վրիպումով 40 երեխու, չի տարար տվիր ադրբեջանցու, հերախոսա զանգել ստացար, թե ապրանքը ոնց պայմանավորվեր, ու տեղ ենք հասցրել, ինչի մեր երեխեքը ձեր համար ապրանք էին, թե գումար դրեցի կրպաներդ, ու խաշով տունեք էլ, ճանապարներին էլ սելֆի անելով, չէ որ երեխեք եք դուք տարե, խու հավիճու չեք տարե, լցեր ես ավտոբուսները, տարեր ես քեֆիր տան, այ պականք, հաստավիս, քեֆի իր տանում է երեխեքին, անպատրաստական, անզենք, իմ տղան մի հատ ժանգոտ ավտոմատով կռիվատվե 500-ի դեմ, մնացած տղերքը, ինչի համար, դու տարիս ավտոմատով օդային կռվի, հա, քեֆի իր տանում, ինչ օրս ոչ դատվում են, ոչ էլ պատասխան են տալու, այս երկրում, այս ինչ պետությունը, այս ինչ կառավարությունը, այս ինչ իշխանավորները, մենք գերի ենք, մեր երեխենքի տարան ադրբեջանցուն գերին, առաջի թշնամին մեր հայներ, մեր պաշտոնյաներն են, մեր թշնամին, մեր երեխեքի թշնամին, առաջի թշնամին իրանք են եղել, իրանք տարան հանձնեցին, այս երեխերի օխաշով ապրում են, այս ազատության մեջ, ամեքի հետևից են մի շարասուն, ինչի կյանքը թանկա, որ մեկը դա, մեզ ինչ ասես ասում են, մեզի ձեզնից ոչ մի բան պեչի, մենք չենք եկել ձեզնից հաց ու ջուր ուզել, երեխայիմ տվե, 28 տարեկան երեխայիմ տվե, փոքրիկ երեխեք ունի, այդ երեխեքին ով է պահելու, ոչ մի պատասխան չունեն տալու, չեն էլ ուզում հերեսներից տենը, արդեն զզվում են մեզնից, վայ ձեր մերը, ձեր կնանիքը ումից են լավը, ձեր հարցները, մեր հարցներից ինչով են լավ, ձեր մերերը մեզից ինչով են լավ, մենք 3 տարի տարապում ենք այս ցավով, ոչ մի պատասխան չունենք, իշխանավորները գերին ենք մենք, գերի ենք մենք, ինչ ասեմ տղա ջան, 3 տարի դուք արդեն ճանաչում եք մեզի, մենք էլ ձեզի, ոչ մի բան չեն անում։